2016 թվականին Հայաստանը ժամանել 1.250.000 զբոսաշրջիկ, նրանց 98%-ը գոհ է հեռացել, բողոքելով միայն ճանապարհներից։ Սպրինտերները, մյուս մեքենաները շատ մեծ դժվարությամբ անցնում են ու ասենք զարմացած է տուրիստը, որ ոնց կարա միջ պետական ճանապարհը այդ վիճակում գտնվի։ Անմխիթարեն խոսքը չի։ Զբոսաշրջության զարգացմանը խոչընդոտող մյուս հանգամանքը աղբահանության վատ վիճակն է։ Հունվար ամսից սկսած արդեն ահազանգեր էինք սկսել ստանալ, շփվել եմ բոլոր մարզպետների հետ, իմ մտահոգությունները հայտնել եմ եւ նաեւ հայտնել եմ, որ այն բոլոր նկարները, պատկերները, որոնք մենք կստանանք մեր քաղաքացիներից մտահոգված, անմիջապես իրենց, ուրեմն հեռախոսով SMS եմ անելու տեղանքով։ Հայաստան ժամանող զբոսաշրջիկները վերջին տարիներին սկսել են ավելի շատ հետաքրքրվել հեծանվային տուրերով, այս դեպքում էլ նորից դժգոհության առիթ են դառնում ոչ բարվող ճանապարհները, անգամ Երևանում այո, նման խնդիր կա, ընդհանրապես հեծանիվների համար հատկացված վայրեր չկա, մի քանի տարի առաջ ճիշտ նշեցիք, որ գծեցին, ուղղակի գծեցին Մայթերի վրա, հետիոտինի Մայթի վրա գծեցին հեծանիվի համար նախատեսված տարածք, որը շատ ավելի Վատեր. Մեր երկիր վերջին տարիներին սկսել են ժամանել նաև բժշկական տուրիզմի շրջանակներում։ Սա պահանջված, բայց դեռևս ոչ մեծ տարածում ունեցող ոլորտ է։ Մենք ունենք գովազդի խնդիր դեռևս, հա, Հայաստանի ինքնին Հայաստանի ճանաչողության խնդիր ունենք։ Ինչու ատամնաբուժական հենց տուրիզմը եւ ինչու պլաստիկ վիրահատությունները, որտեղ դա չի ներառվում իրենց ապահովագրական փաթեթների մեջ։ Այդ իսկ պատճառով գները մեզ մոտ մաչելի են, բժիշկների որակը բավականին բարձր է։ Չնայած բազմաթիվ բացասական երևույթների ինտուր էքսպո 4-րդ միջազգային տուրիստական ցուցահանդեսին մասնակցող ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, որ տարեց տարի դեպի մեր երկիր եկող զբոսաշրջիկների քանակը ավելանում է, 2016 թվականին 2015 թվականի համեմատ ավելացել է 5.7%-ով։ Նրանք նույնիսկ վստահեցնում են, եվրոպացի եւ ռուս զբոսաշրջիկների համար Հայաստանն ավելի մաչելի երկիր է, քան Վրաստանը։